Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, տապալումները վերջին 3 տարիների վերաբերում են նաև արտաքին քաղաքականությանը։ Ես պիտի ուզեի իհարկե, որ դուք այստեղ ելույթ ունենայիք, նաև դրա մասին խոսեիք, բայց ես կուզեմ կանգ առնել հատկապես անվտանգության հարցերին։ Մենք կենտրոնանում ենք արցախյան հիմնահարցի կարգավորմանը, որը էապես և հատուկ ուղիղ առնչվում է մեր ժողովրդի և մեր պետության անվտանգությանը։ Վերջին շրջանում առավելապես մենք սկսեցինք վերջին օրերի զարգացումների բերումով կենտրոնանալ նաև հայոց ցեղասպանության ճանաչման իրողությանը, որպես մեր անվտանգության մակարդակը բարձրացնող կարևոր բաղադրիչ և կարևոր տար։ Ես կուզեի, որ դուք այստեղ գոնե անդրադառնայիք նաև Միացյալ Նահանգների նախագահի կողմից վերջերս հայոց ցեղասպանության ճանաչման կապակցությամբ Երևանը ինչ է ծրագրում անել, արդյոք մենք հասկանում ենք, թե դա ինչպես կարող է ավելացնել մեր անվտանգության մակարդակը և ինչպիսի հնարավորություններ կարող է ստեղծել Երևանի համար տարածաշրջանային և նաև գլոբալ տեսանկյունից։ Շնորհակալ եմ պարոն Բաբաջանյան հարցի համար, բայց դուք ձեր հարցը սկսեցիք նրանից խոսելով արտաքին քաղաքականության տապալումների մասին, և նույն ժամանակ արձանագրեցիք փաստը, որ Միացյալ Նահանգները ըստ էության վերին և ներքին պալատները և Միացյալ Նահանգների նախագահը ճանաչեցին հայոց ցեղասպանության փաստը։ Հիմա ենթադրենք, եթե այս փաստը տեղի ունենար, ենթադրենք 7 կամ 10 տարի առաջ, դուք առավոտից իրիկու կլսեիք, թե ինչպես Հայաստանի ղեկավարության հմուտ արտաքին քաղաքականության արդյունքում տեղի ունեցավ անհնարինը, մի բան, որի համար հայությունը պայքարում է տասնամյակներ։ Այ հիմա չկա տենց բան, որովհետև Գեբելսյան պրոպագանդան Հայաստանի Հանրապետությունում չի աշխատում, կամ աշխատում է իշխանությունները, հիմա ընդհակառակն է, որ իշխանությունները ամեն ինչ անում էին, որ այդ փաստը տեղի չունենար, բայց ի հեճուկս թրքասեր իշխանությունների, ձեզ հայտնի մարդիկ, ընդհուպ ճշտով ապրող մարդիկ իրենց կապերը օգտագործեցին, որպեսզի Միացյալ Նահանգները, որը Միացյալ Նահանգների նախագահ, ով ձեզ հայտնի հեղինակության քրոջ տղայի հետ ջերմ հարաբերություններ ունի, այդ փաստը օգտագործեց։ Հասկանում եք, ես տեսեք, է շատ կարևոր արձանագրումը, բայց մենք ի վերջո ամենայն լրջությամբ պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել, ինչու Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Ես կարծում եմ, որ այդտեղ կա մի երկարաժամկետ գործոն, մի միջնաժամկետ գործոն և երկու կարճաժամկետ գործոն։ Երկարաժամկետ գործոնը միանշանակ Միացյալ Նահանգների հայկական համայնքի և Սփյուռքի աշխատանքն է հետևողական։ Բոլոր կազմակերպություններից, Սփյուռքի բոլոր կազմակերպությունների հետևողական աշխատանքը։ Միջնաժամկետ գործոնը Թուրքիայի տարածաշրջանային քաղաքականությունն է և այս համատեքստում դիսոնանսը, որը առաջացել է Թուրքիայի և Միացյալ Նահանգների միջև։ Կարճաժամկետ գործոնները ես երկուսը կնշեմ։ Առաջինը 44-օրյա պատերազմը և դրանում Թուրքիայի բացահայտ և ակտիվ ներգրավվածությունը, և մյուս կարճաժամկետ գործոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական երկիր լինելը։ Այս 4 գործոններն են իմ համոզմամբ, որ բերել են Միացյալ Նահանգների նախագահի կողմից այդ աննախադեպ և պատմական որոշման կայացմանը։ Բայց ես ուզում եմ ասել, ձեր հարցի մեջ կոնտեքստ կար, որ մենք անդադ Լեռնային Ղարաբաղի հարցն ենք քննարկում, բայց ցեղասպանության ճանաչումը,
Ես նշած հանգամանքների բերումով ես կարծում եմ, որ տեղի ունեցողը կապ ունի նաև Լեռնային Ղարաբաղի հարցի և նրա հետագա կարգավորման հետ։ Եվ եթե Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանության, հայոց ցեղասպանության ճանաչման փաստին ավելացնենք այն մեկնաբանությունները, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը տվեց պատերազմից հետո խոսելով Ղարաբաղի հարցի ծագումնաբանության և Արցախի հայության անվտանգության մասին, եթե սրան գումարենք նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների պատերազմից հետո արված համատեղ երկրորդ հայտարարությանը, մենք կտեսնենք, որ այս բոլոր գործընթացները մեկը մյուսի հետ ունեն խորքային կապ, և ես ձեր թույլտվությամբ չմարամասնեմ այն հարցը, թե այս առիթով ինչ պատկերացում ունի Հայաստանի կառավարությունը, բայց ես կարծում եմ, որ մենք այս թեման խորհրդարանական ուժերի հետ կարող ենք խորհրդապահական պայմաններում, եթե այդպիսի նախաձեռնություն լինի, քննարկել, որովհետև այստեղ կարծում եմ, որ իսկապես ձեր բարձրացած հարցը շատ տեղին է և լեգիտիմ, առավել ևս անելիքները և ռազմավարությունը պլանավորելու առումով։ Ես նաև նշեմ, որ այն պրոցեսները, որը շատ կարևոր են, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի արած հայտարարությունները և այն գործընթացները, որ մենք տեսնում ենք Ֆրանսիայում և տեսանք Ֆրանսիայում 44-օրյա պատերազմից հետո այդ թվում։ Այստեղ շատ լուրջ, իմ կարծիքով փող կապակցվածություններ և բովանդակային խորք գոյություն ունի, և դա պետք է լինի անպայման մեր ուշադրության կենտրոնը։ Արձագանք չկա, հարցերն ըստ այդ ավարտվեցին, պարոն վարչապետ, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։